Բարի լույս, սիրելիներս, մի անգամ մի գնորդ Աֆրիկայում թանկարժեք մի մեծ կտոր ադամանդ գնեց, բայց քարի մեջ անց կար, նա բերեց ցույց տվեց ոսկերիչին, ոսկերիչը զարմանքից գոռաց ու ասաց. Այս քարը պետք է հավասար երկու մասի բաժանել և ամեն մեկը առանձին-առանձին մեծ արժեք ունի, բայց անզգուշ մի փոքրի քարված և այս քարը մանր կտորների կբաժանի և չես կարող այդ քարերը վաճառել. Ես այդ պատասխանատվությունը ինձ վրա չեմ վերցնում։ Այդպես պատասխանեցին շատ ոսկերիչներ, և մի օր Լոնդոնի ժամանակ մի ոսկերիչ քարը զննեց և նույն պատասխանը տվեց, գնորդն ասեց, որ գիտեմ այդ պատասխանը, ուրիշ բան առաջարկիր։ Այդ ժամանակ մեծ գումարի փոխարեն ես կարող եմ այդ գործը անել։ Երբ գնորդը համաձայնվեց, ոսկերիչը կանչեց իր երիտասարդ վարպետին, որը քարը դնեց սեղանի վրա և մի հարվածով հավասար մասերի բաժանեց։ Գնորդը զարմացած հարցրեց. «Այս երիտասարդը ինչքան ժամանակ է քեզ մոտ աշխատում»։ Ոսկերիչը պատասխանեց. «Ընդամենը 3-րդ օրն է»։ Նա չգիտեր այս քարի իրական արժեքը, դրա համար մի հարվածով այն հավասար երկու մասի բաժանեց։ Մարդիկ էլ են այսպես, սիրելիներ, որևէ հարցի շուրջ, որ դու երկար ես մտածում, վճիր կայացնելը շատ է դժվարանում։ Մեր փրկիչը Հիսուս Քրիստոս ասում է, ով կարող է մտածումով, նստել ժամերով մտածելով իր հասակի վրա մեկ կանգուն ավելացնել։ Եթե դու շատ նստես ու մտածես և չգործես, ոչինչ էլ չես կարողանել։ Երբ որ մենք էլ անդունդի եզրի կանգնած ենք, մեզ միայն այն ժամանակ այդ անդունը խորը թվում, երբ որ մենք դեռ վերևում ենք, երբ որ իշնում ես, այն քեզ համար հաղթահարելի է։ Եվ ընդամենը մարդուն 10 վայրկյան է պետք խիզախություն և համառություն ցուցաբերել, որպեսզի իր վճիրը կայացնի։ Բայց մենք այդ 10 վայրկյանի փոխարեն օգտագործում ենք ժամեր, օրեր և այդպես էլ չեն կողնորոշում։ Իսկ այն քեզ առջև դրված է հնարավորություն արագ գործելու։ Եթե դու գործես, Տերն էլ քեզ թե բութիկում պիտի լինի։ Տերը քեզ պետք է ապավեն լինի և դու կարող ես հաղթահարել։ Այս աշխարհի մեջ չկա դժվարություն, չկա անհաղթահարելի անդունդ կամ արգելք, որ մարդը չհաղթահարի։ Պարզապես գործերը պետք։ Տեսեք, մարդը քարը ցույց տվեց հարյուրավոր, գուցե հազարավոր ոսկերիչների, ովքեր գնի արժեք, քարի արժեքը գիտեին, չհամարցակվեցին մոտենալ։ Բայց երիտասարդով չգիտեր ինչ քարը, մի անգամից իր գործը կատարեց, հստակ վճիր կայացրեց և գործի դրեց։ Այնպես էլ մենք, երբ որ չգիտենք ինչի համար ենք ուզում այդ գործ անել կամ սկսել և մտածում ենք հարյուրավոր, հազարավոր մարդկանց կարծիք ենք հարցնում, նշանակում ենք դադարում ենք մեզ համար ապրել և ուրիշի կարծիքն է դառնում մեզ համար կարևոր։ Այնիշ քեզ համար կարևոր պիտի լինի, թե Տերը ինչ է քեզ առաջարկում և քեզանից ընդհանրապես պահանջում է 10 վայրկյան վճիրդ կայացնելու, գործելու և հաղթելու։